این چیه کابان؟ این SOS من به شما رو چنگ هم SOS یه از این تو چند ما تمام باید از دفت یه برای باتون بده یه برای باتون نای مصنب تومه هم تا بر رژیمی نکات تو سرسانسیانه یه گره گیرده بگو که افتر اینچ نای سور با ایس اکتر این پاس اکتر اینچ پس حالات اکت میدی که Հայաստանում, Երևանում, երկրորդ սրա ողված նոր Հայաստանը։ Մենքանը որ դուք այդ մարդը որպես երկրորդ այսօր եկել եք ուստի երկրորդը ենք Խոջիվանքի Պանթեոն եւ այդ ուխտը գադարեց ամսած մեկ ժամվա ընթացքում մեր մեծ հիվասան և ազգային ազատագրական պայքարի հրավիրա կարապարախոս Ռաֆու և Հովհաննես Ռոմանյանի ամենայն հայաց կաթողիկոսի շիրիմների առջև և այդ արիտով նաև այս խումբը այցելեց ցուրտ միավին եկեղեցի և այնպես է ստացվել, որ այս օրը նաև ցուրտ եկեղեցու բացումն է և նոր Հայաստանի երիտասարդները ցանկացան իրենց բողոքը արտահայտել Սերժ Սարգսյանի այստեղ ներկայության առիթով և այս պահին այդ պատճառով Çabzon, çabzon. Çabzon.